Այսօր խնդիրներ ունեմ, ինչ որ մեկին միացնելու, հուսով եմ հիմա ինձ մոտ այդ խնդիրը չի լինի։ Ես այսօր հյուր ունեմ, իմ հյուրնամասը Կարիբյանը, հուսով եմ կարողացել։ Ահա, Ողջույն։ Ականջակալներ ունես։ Այո, բայց իմ սերապը դրած եմ լավ է լսվում։ Կարծում եմ լավ է։ Բայց ձայն արձակա։ Եղավ, հեսա հենց հիմա կատնեմ։ Ողջույն բոլորից, շնորհակալություն քեզ Քրիստինե։ Շնորհակալությունը քեզի, որ ինձ հրավիրել ես եւ ինձ պատիվ է դա եւ ես համոզված եմ, որ այսօրվա զրույցը շատերին օգտակար է լինելու եւ մենք դրա համար մեկս մյուսին պիտի օգնենք։ Այո։ Հեսա միացնեմ։ Իմիջայլոց ներկայացնեմ Մայիսը իմ լավ ընկերներից մեկն է, ասպասի չարձագանքի ձենս փառք Աստծո, հիմա չի արձագանքում, հիմա լավ է։ Ուրեմն Մայիս իմ լավ ընկերներից մեկն է, ինքը հոյակապ ընկեր է, ասենք խորհուրդների հարցով, ինքը շատ դիսցիպլինա ունեցող մարդ է, ասեմ, շատ երջանիկ ու լավ ընտանիք ունի, հոյակապ ընտանիք, մի հատ օրինակելի ընտանիքը հայկական, Մայիսի ընտանիքը, ինքը շատ բան ունի մեզ ասելու, եւ վերջերս ես Մայիս ջան շատ ուրախությամբ տեսա, որ դու գիրք ես հրապարակել, գիրք ես գրել, իմիջիայլ շատ լավ գիրք, ես պատրաստ եմ կարդամ այն, դու գիտես ես 8 հատ գիրք միանգամից եմ կարդում, որ վստահ կլինի 9-րդը, ես կավելացնեմ իմ ցանկի մեջ, եւ վերնագիր է այդ գրքի The Secret of Living is Giving։ Յանքի գաղտնիքը տալն է։ Այո։ Մի քիչ կմանրամասնես նախ առաջին քո մասին մի երկու բան ասա, քո ընտանիքի մասին, հետո այդ գրքի մասին մի քիչ կմանրամասնես։ Շնորհակալություն Քրիստինե, եւս մեկ անգամ մեծ շնորհակալություն քեզ։ Ես գնահատում եմ քո գործը եւ համոզված եմ, ովքեր միացած են մեզ, բոլորը գնահատում են քո գործը եւ ես կքաջալերեմ, որ ովքեր հետևում են Քրիստինեին, ոչ թե միայն գնահատեք, այլ օգտակար լինեք, ինչով կարող եք իր ձեռնարկներին ձեռք մեկնեք, որովհետև ես հավատում եմ մի բանի, որ յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր մարդ, եթե ուզում է մեծ հաջողությունների հասնի, պետք է հասկանա թիմային աշխատանքը եւ Քրիստինե դու ոչ թե միայն թիմային աշխատանք ես անում, այլ դու որպես լիդեր առաջնորդում ես շատերին։ Ես անձամբ գնահատում եմ քո գործը։ Իսկ խնդրեմ, իսկ նրանք ովքեր միացել են մեզ, ձեզ շնորհակալություն, ձեր ժամի համար, գիտեմ շատերը Հայաստանից են միացել այս ուշ ժամին, եթե դու միացել ես մեզ, նշանակում է քո մեջ կա այդ սիրտը, որ ուզում ես մի բան սովորես կամ օգտակար լինես այսպիսի ծրագրերին, բոլորիցս շնորհակալություն։ Իմ մի փոքր իմ մասին, ես 99 թվականից Ամերիկայի Միացյալ Նահանգներում եմ բնակվում եւ երբ որ 15 տարեկան է եկա ստեղ, իհարկե փոքր տարիքից տարբեր գործեր եմ արել, բայց 2002 թվականին մտա ֆինանսական սերվիսների մեջ եւ հենց այդտեղից սկսեցի շփվել շատ հաջողակ մարդկանց հետ եւ մի բան, որ իմ մեջ տպավորվել է եւ նրանցից որ սովորել եմ, դա այն է, որ լինել աշխատասեր, լինել օգնող եւ տարիների ընթացքում այդ ինդուստրիայի մեջ ձախողումներից չեմ քաշում ասել, որտեղ ես համոզվել եմ, որ հաջողության հասնելու գաղտնիքներից մեկը պետք է ընդունես եւ կարողանաս դժվարությունների եւ Ես կներես ընդհատեմ քեզ մի բառով ասեմ քո ասածը, ես միշտ ասում եմ, ես կամ ունեմ հաղթանակներ, կամ սովորում եմ դասեր, ես երբեք չեմ պարտվում։ Եվ կարծում եմ, որ մարդիկ պետք է տենց առաջնորդեն, որովհետև մարդիկ ուզում են ունենան քո հաջողությունը, սակայն ասենք չեն ուզում անցնել քո անցած ճանապարհը, եւ սա ինձ ասել է մի հատ միլիոնատեր էմիգրանտ արաբ, որը շատ մեծ բիզնեսներ է ստեղծել, ես իր հետ ինտերվյու արեցի մի անգամ, կարծեմ կային վիդեոների մեջ, դա մի քանի տարի առաջ, մի 4 տարի առաջ, ու ինքը ասեց, Քրիստինա ջան, բոլորն ուզում են ան քո հաջողությունը, բայց ոչ մեկ չի ուզում անցնի քո ճանապարհը, բոլորը ուզում են հայտնվել դրախտում, բայց ոչ մեկ չի ուզում վերնել։ Եվ ես կարծեցի, ինչ հետաքրքիր խոսք է ինքը ասում, այսինքն հաջողություններ հասնելու համար մարդիկ ճանապարհ են ասում եւ բնականաբար ունենում են անհաջողություններ։ Հիմա քո ասածը դրա մեջ մտնում է։ Եվ լսում եմ քեզ, Շատ բարի,
Ես այդպիսի դասեր, ինչպես դու, այնպես էլ ես սովորել ենք եւ այս գրքի մասին ոչ թե ուզում եմ հենց գրքի մասին խոսալ, այլ կուզեմ մի քանի թեմաներ, որ խոսում եմ այդ գրքից, կուզեմ ձեր հետ բաժնեկցել, որովհետեւ այս պահին գիրքը անգլերեն տարբերակով է լույս եկել, բայց մենք աշխատում ենք, որ հայերեն տարբերակը լինի եւ անպայման երբ որ լինի կտարածենք, որպեսզի օգտվեն մարդիկ դրանից։ Բայց ես ուզում մի հատ էլ քեզ ընդհատեմ, կներես մի վարքան ուշադրություն դարձրեք մայիսի հայերեն լեզվին, ժողովուրդ ջան։ 99 թվից, ես ենթադրում եմ դու շատ երիտասարդ ես։ 15 տարեկան։ Ահա։ 99 թվից ապրում է ուրեմն Սփյուռքում եւ ուշադիր եղեք մաքուր հայերենին։ Իդեպ ստե բոլորը ողջունում են Գերմանիայից, Իստանբուլից, Մոսկվայից, տարբեր ողջունում են բոլորից, ինձ ու քեզ մայիս ջան, ողջուներ բոլոր հայությանը, բոլոր սփյուռքահայությանը, մեր հպարտությունն եք դուք եւ մեր հպարտությունը նաեւ Հայաստանի դուխով եւ պատպավոր քաղաքացիները։ Այնպես որ բոլորս միասին ենք եւ հետաքրքիր թեմա է։ Շատ բարի, շնորհակալություն։ Ուրեմն միջև իմ գրքից մի քանի կետեր, որ կուզեմ նշել եւ ես կցանկանամ, որ յուրաքանչյուրը, չգիտեմ, ամեն մեկը մի տարբեր անցյալ ունի, բայց ես հավատում եմ յուրաքանչյուր անձ, եթե իր բնավորության մեջ կերտի այս սովորությունը, որ որևէ տարիքում որ կաս, որևէ վայրում որ բնակվում ես, յուրաքանչյուր մարդ պետք է բաց միտք լինի սովորելու համար։ Այն օրը, երբ որ դու մտածեցիր ամեն ինչ գիտեմ, դու քո առջև բոլոր դռները կփակվես եւ Աստված դաժե չի կարող քեզ օրհնել։ Եվ ես ուզում եմ առաջի խոսքը, քանի որ շատ գովելի է քրիստիանել, դու լինելով քրիստոնյա մեկը քաջալերում ես մարդկանց, որ հետևեն Աստծո խոսքին, եւ ես հավատում եմ իմ հաջողությունների ամենաառաջնային կետը եղել է, երբ որ ես Աստծուն ընդունել եմ եւ իր խոսքին հետևել եմ։ Իհարկե ոչ մեկ կատարյալ չի, մարդիկ գիտեն նրանք, ովքեր Աստծուն հետևում են, կատարյալ մարդիկ են, իրականության մեջ այդպես չէ։ Այն մարդիկ, ով գնում են Աստծո հետևից, միգուցե անցյալում եղել են շատ սխալ ճանապարհների մեջ, բայց մի մեջ վերում եմ ուզում մնամ Աստծո խոսքից, եթե դուք հետո կկարողանաք անպայման կարդացեք Գործ առաքելոց 20-րդ գլուխ 35-րդ խոսքից ուզում եմ կարդալ եւ սա շատ հիանալի դաս է, եթե հասկանանք սրա իմաստը լիովին։ Ամեն բան ցույց տվեցի այնպես, որ պետք է աշխատել եւ տկարներին հոգ անել։ Եվ Տեր Հիսուսը այս խոսքը հիշեցրեց եւ ասեց. ավելի երանելի է տալը, քան թե առնելը։ Այսինքն այսին գրքի վերնագիրը, որ այստեղ նշում եմ, ավելի the secret of living is giving, այսինքն գաղտնիքը ուրախ կյանք ապրելու տալն է, ոչ թե վերցնելը։ Միգուցե շատերը այս պահին լսում են եւ իրանք կարիք ունեն նեղության մեջ։ Ես ընդունում եմ, ես հասկանում եմ այդ վիճակը, բայց մենք պետք է ամեն օր փորձենք, որ կարողանանք գնալ ոչ թե ուզելու դիրքով, այլ մենք մեզ ամեն օր կատարելագործենք, որպեսզի ուժեղանանք եւ կարողանանք մյուսներին օգնենք։ Ինչի համար, որովհետեւ երբ որ մենք միշտ ուզեղույթ դիրքում ենք, մենք չենք կարողանում մեր պոտենցիալը բարձրացնել, զարգացնել եւ ուժեղանալ։ Եվ եթե դու այդ կողմերի վրա չաշխատես, չուժեղանաս, չես կարող քո պոտենցիալը շատացնել եւ գիտես այս բաժակը Աստված միշտ պատրաստ է ընդհատվեց իմ մոտ ընդհատվեց թե ոնց ընդհատվեց ինձ լսում եք մի հատ գրեք ինձ տեսնում լսում եք թե ընդհատվել է Ալո տեսնում եք Okay, ուրեմն մայիսին մենք կորցրեցինք, ես հիմա կփորձեմ նրան նորից միացնեմ։ Չգիտեմ ինչ կատարվեց, հա դուք ինձ տեսնում եք։ Շատ բարի, միացանք։ Ոչինչ։ Սա նաև դաս է սովորելու, այսպիսի բաներից երբեք չներվայնանաք, որովհետև շատ Այո։ Մենք կարանք անջատվենք նորից միանանք, սա փորձություն է եւ պետք է հաղթահարենք։
So ինչի հենց Աստվածաշունչից եմ ես այդ միտքը առել ես գիրքը գրել եմ եւ ոչ թե ուզում եմ գրքի չապտերներ, այլ մի քանի կետեր նշեմ, ում առաջի բանը պետք է սովորենք առաջինը լավ օգնող լինենք, լավ տանք, լավ օգնող եւ միևնույն ժամանակ կարողանանք սովորել լավ վերցնող լինենք։ Ինչ նկատի ունեմ դրա մեջ, որտեղ ժամանակ է գալի, որ Աստված մեկին օրհնում է, նա սկսում է մյուսին օգնել։ Բայց դիմացինը պետք է նաև կարողանա ընդունակ լինել ստանալու, որտեղ շատ անգամ մեկը ուզում է քեզ օգնել, Աստված քեզ օրհնում է, ուզում է օգնել, բայց մենք փակ ենք լինում, չենք վերցնում դա։ So համ պետք է լավ օգնող լինենք, համ լավ վերցնող, դա շատ կարևոր է։ Մի րոպե ես քեզ այդ առիթով ես մի բան ուղակի մեջ բերեմ, հա։ Ահա։ Աստծո գումարն օրհնությունը միշտ պետքա ընթացքի մեջ լինի։ Դա շարժվող օրհնություն է։ Մեկը չպետքա վերցնի ու պահի, պետքա ինքը նաև տա։ Այո։ Գիտես, ես շատ եմ օգնել ընտանիքներին։ Եվ կարծել եմ, որ ես աստվածահաճո գործ եմ անում, հետո եմ հասկացել, որ տալու մի քանի ձևեր կան, եւ մենք հիմա դրա մասին կխոսենք։ Ուրեմն եւ երբ որ պահ եկավ, որ ես օգնության կարիք ունեի, ինձ սկսեցին մարդիկ օգնել ու ես մերժում էի։ Մի քանի պատճառով եմ մերժում, որտեղ առանց դրա էլ միշտ մարդիկ ասում են դու գումարի համար ես անում ինչ որ անում ես, բան ես ոնց որ տեղի էի տալիս այդ մտքերը, այս ասում եմ, չէ, ես շնորհակալություն, ես էսի անվճար եմ անում եւ այլն։ Մի օր երբ որ աղոթում էի, Աստված մտքիս մեջ ասաց, ինչի՞ չես թողում, որ քեզ օրհնեմ։ Ինչի՞ ես փակում մարդկանց ճանապարհները, որ ես իրանց օրհնեմ։ Չէ՞ որ իրանք երբ որ օրհնում են իմ զավակին, ես օրհնում եմ նրանց կրկնակի եռակի։ Ինչի՞ ես փակում նրանց օրհնությունները։ Ես իմ համար դա ոնց որ ասած անակնկալ միտք էր, որովհետև ես միշտ մտածում եմ, թե ինձ են օրհնում։ Ու ես քո ասած, ես չէի կարողանում ստանալ, որովհետև ես կարծում եմ, որ ես անձնասիրություն եմ ցուցաբերում ստանալուց։ Բայց հետո երբ որ ես հասկացա, որ հակառակը Աստծո օրհնությունները շարժման մեջ են, եւ դու չպետք է լինես ընդհատող օղակը, հակառակը պիտի ընդունես ու տաս, ընդունես ու շարունակես, դու ինքդ պիտի վերցնես ու ինքդ տաս, անընդհատ այդ օրհնությունը, որտեղ ամեն անգամ երբ որ մենք տալիս ենք, մենք կրկնակի օրհնվում ենք։ Հետո ով որ վերցնում է, նա էլ է տալիս, դա տալուց նա էլ է կրկնակի։ Եվ մեր պորցիան, ներողություն, մեր պորցիան ամեն անգամ կրկնապատկում է Աստծո։ Եվ ինչքան հետաքրքիր դա ինձ համար հասկանալը ինչ տեղին է դա նաև որ դու ասեցիր ոնց որ հաստատեցիր շատ բարի երբ իմիջիալուց ինձ ես վերջերս շատ մարդիկ կան որ օրհնում են ես միշտ մերժում էի բայց վերջերս շատ են լինում որ մարդիկ զանգում են շատերին մերժել եմ բայց մի հատ աղջիկ ինձ զանգեց վերջերս երկու շաբաթ առաջ ես post եմ արել նույնիսկ իրանք ինձ նվեր տվեցին, այսպես ասած, գումարին ծառայության համար, օգնելու համար ու ասացին, որ անում ենք մենք օրհնվելու համար։ Ես ասում եմ, բացառիկ հնարավորություն էր իմ համար շփվել այդ տեսակ մարդկանց հետ։ Ես ասում եմ, հավատացյալ մարդկանց մեջ այնպիսի մարդիկ կան, որ գերագույն հաճույք է ստանում շփվելուց, գերագույն հաճույք։ Եվ այդ կանանց հետ շփվելուց ես ասացի, Աստված իմ ինչ գեղեցիկ են քո զավակները, ինչքան մաքուր ու գեղեցիկ է իրանց սրտերը։ Եվ գիտեք, այդ ընծանել արդեն այդքան կարևոր չէ։ Կարևորը ես օրհնվեցի մի այլ ձև։ Իրանց չեմ ասում, որտեղ իրանք ինձ օրհնեցին, այլ պարզապես իրանք այնքան լավ մարդ էին, այնքան լավ Աստծո զավակներ էին, որ ես ուղղակի միջև հիացած եմ դրա համար։ Մայր ջան, շարունակի։ Բայց դու ոնց որ նորից անջատվեց։ Չեմ հասկանում ինտերնետ կապն է թե ինչն է։ Ես երևի շատ եմ խոսում։ Փորձենք միացնենք, այս անգամ խոստանում եմ։ Okay, շատ բարի։ Միացան։ Լավ, լսում եմ, հա, մայր ջան։ Շատ բարի, չգիտեմ խի վիդեոն սենց, բայց շարունակենք։ Լսվում է, չէ՞ Քրիստինա, հուսամ լսում է։ Շատ բարի։ Երկրորդ բանը, որ ուզում եմ խոսալ, ինչպես կարող են փոխվել։ Մենք այնպիսի օրերով ենք այսօր անցնում, որ չենք կարող մեր կոր այդ բնավորությունը, եթե մարդիկ կան, որ չէ ես սենց եմ, այս տեսակ եմ, հիմա այնպիսի դարաշրջան ենք անցնում, որ պետք է կարողանանք այդ սովորությունը ունենանք, որ փոխվենք մենք։ Շատ բաներ կա, որ մեր կյանքում պետք է փոխվենք։ Սկսած մեր բնավորությունը, սկսած մեր մտածելակերպը, սկսած մեր ինչպես ենք արթնանում, ինչպես եթե ամեն օր հելնես եւ նույն բաները կրկնես եւ փորձես տեսնես քո կյանքը պետք է փոխվի,
Եթե ուրախ ես ինչ ունես, խնդրեմ շարունակիր ապրել նույն ձև, մտածել, քայլել, բայց եթե քո կյանքը ուզում ես փոխես, պետք է ունես այդ փոխվող բնավորությունը։ Երրորդ կետը, որ ուզում եմ ասել, արդեն քիչ սկզբից խոսացինք, երբեք չստապանես սովորելուց։ Ամեն իրավիճակում ունենք սովորելու, թե կարող ենք սովորել մեզանից խելացի մարդկանց, թե նաև կարող ենք սովորել մեզանից թույլ մարդկանցից։ Այսինքն խելացիներից սովորենք ինչ անենք, այն մարդիկ, որ ավելի թույլ են, սովորենք ինչ չանենք։ Դա շատ կարևոր է։ Հինգերորդ կետը, որ այստեղ նշել եմ, յուրաքանչյուրս կարիք ունենք անձնական քոչի, այսինքն դասատուի։ Չգիտեմ ով է քո դասատուն, քո կյանքի էրյաների մեջ վերցրա թուղթ եւ գրիչ եւ տես, որ էրյաների մեջ թուլություններ ունես եւ փնտրիր այնպիսի մարդկանց, որ այդ կետերի մեջ իրանք հասել են հաջողության եւ հետ են գալի առաջինը, վատ բան չի հարցնելը օգնություն։ Ես իմ կյանքում ունեմ շատ թույլ կետեր եւ ես ունեմ մարդիկ, որ կարող են հարցնել օգնություն։ Դուք ձեռ եք բարձրացրել։ Դենք հարացրի աշակերտում ես ձեռ եք բարձրացրել, ուզում եմ պատասխանեմ։ Ուրեմն չեմ կարող էլի չասեմ։ Ամպոչ կթալեպես անդադմեջ չեմ ընկնում, բայց պիտի ես էլ ասեմ։ Ուրեմն ես ունեմ բիզնես քոչ, քո ասած, բիզնես մենթորներ, ես ունեմ հոգևոր մենթորներ նույնպես։ Այն մի հատ հրաշալի մարդիկ են։ Բիզնեսի մեջ ես շփվում եմ այնպեսի մարդկանց հետ, որոնք ոչնչից, իմ նման էմիգրանտ են, հասել են շատ բաների։ Ու ես միշտ հարցնում եմ, ի՞նչն է, ինչ ես կարծում, ո՞րն է եղել այդ կետը, որ փոխել է քո մոտ, քո բիզնեսի մեջ ամեն ինչ։ Ես սովորում եմ, քաղցում եմ սովորելու։ Ու դրա համար ես երբ որ սովորում եմ, ես նաև սովորեցնում եմ, ես դա տալիս եմ։ Չեմ պահում ինձ օրհնությունը, որտեղ բնականաբար մենք պիտի փոխանցենք, թե սա նույնպես օրհնության պետք շատ ունենա։ Եվ ես օրինակ այսօր ունեմ հոգևոր մի հատ քոչ, ինքը մի հատ տնեց անձնավորություն է, աշխարհում մայր ջան հիմնել է 20,000 եկեղեցի, տարբեր երկրներում։ Մի հատ իր կյանքի 50 տարին նվիրել է Աստծուն։ Այս տեսակ մարդկանցից եմ ես իմանում ինչ կարելի է անել, ինչպես կարելի է մոտենալ Աստծուն, ինչպես կարելի է գնալ Աստծո գահի մոտ, ինչպես կարելի է ունենալ գիտության խոսք եւ այլն։ Շատ հետաքրքիր բաներ եմ ես սովորում։ Ասեմ մենակ ինքը չի իմ քոչը, ինքը ունի շատ մասնագետներ արդեն, որոնք ունեն այդպիսի ուրեմն տրեյնինգի ծրագրեր, որ ինչպես բացահայտես քո առաքելությունը, ինչ կամք ունի Աստված քո կյանքում, ես սովորում եմ այդպես։ Ու դա շատ լավ բան է, ասում են, դու նմանվում ես այն մարդկանց, ում հետ որ դու շփվում ես։ Ուրեմն շատ կարևոր է ընտրել ճիշտ մարդկանց, որ լինեն մեր շրջապատում։ Մարդիկ, ովքեր սովորում են, մարդիկ, ովքեր իրանց վրա աշխատում են, մարդիկ, ովքեր ձգտում են, մարդիկ, ովքեր բարություն են գործում, մարդիկ, ովքեր սովորելու հատկություն ունեն, քանի որ գիտես այն մարդը, որ մենակ սովորեցնում է, չի սովորում, դա արդեն գոռոզություն է։ Ես այդպեսի մարդկանց հետ աշխատում չշփվեմ, ես ինքս սովորում եմ, ես շատ ուսադիր լսում եմ, դրա համար ես քեզ հիմա շատ ուսադիր։ Շատ բարի, այո, շատ լավ մեջբերում էր, շնորհակալություն։ Մյուս կետը միանգամից ժամանակ արագ է անցնում։ Failing is part of succeeding, անգլերեն, ձախողվելը հաջողության մասնիկն է։ Գիտես, վերջերս ինձ Հայաստանից մեկն էր զանգել եւ ասում էր դու Հայաստանում մեծ շրջապատ ունես, ինձի կօգնես մի հատ գործ ճարեմ։ Ուզում եմ շոֆեր դառնամ։ Ես ասեցի մեծ սիրով կօգնեմ, բայց քեզ հարց ունեմ տալու։ Ում ես դիմել այդ հարցով։ Ասեց դե սաղին դիմել եմ։ Ասեցի օքեյ, սաղին ում նկատի ունես։ Ասեց քերուս, չգիտեմ, ընկերոջը, ասեցի ուրիշ, դե ասма սաղին։ Դու չես կարող մի բան անել եւ առաջինից հաջողվես։ Միգուցե 10-րդ մարդուն այդ մարդը դիմեր այդ գործի օգնության 10-րդը ասեր հա, բայց մեր մեջ պիտի սովորություն ձեռք բերենք, եթե ուզում ենք մի բանի հասնենք, դա նաեւ պետք է հա փորձես, կարող է առաջինը չստացվի, երկրորդը ասի հետ կզանգի, երրորդ ամեն ինչի մեջ, եթե այդ զտող սիրտ ունենաս, չհանձնվող, դու վերջում կհասնես քո ուզածին։ So քաջալերում եմ, որ հասկանաք, երբ որ մի գործ անում ես եւ ձախողվում ես, դա չի նշանակում ձախողվել ես։ Մարդը իրականության մեջ ձախողվում է այն ժամանակ, երբ որ հանձնվում է։ Դա միակ ձախողվելու ճանապարհն է։ Էյնշտեյնը, այո, 1000 անգամ, մի քանի 100 անգամ ձախողվել է այդ էլեկտրական լամպը ստեղծելուց եւ վերջում հաջողության ասել։ Պատկերացնում եք, եթե Էյնշտեյնը հանձնվեր։
Հա, մի 10 անգամ փորձել ու հանձնվել։ Մենք կարող է հոսանք ունենանք, բայց շատ Հիմա երկար ժամանակ հիմա հաստատ live stream չենք ունենա։ Եվ Վաշինգտոնը, Ջորջ Վաշինգտոնը, Ամերիկայի պրեզիդենտը, քանի անգամ բիզնեսի մեջ ձախողվել է, ամուսնության մեջ ձախողվել է, ակինը մահացել է, պոլիտիկայի մեջ տասնյակ անգամ քաղաքապետու ընտրություններում ձախողվել է, նահանգապետի ընտրություններում ձախողվել է մի քանի անգամ եւ վերջում դարձել է պրեզիդենտը։ Այսինքն չհանձնվելը դա արդեն Այո։ Եվ վերջում կուզեմ այս կետը նշել։ Ժամանակը կարճ է։ Մենք ոչ մեկ չունենք հարյուրավոր տարիներ, որ տարիքում որ կաս, դու պետք է հասկանաս, որ ժամանակը կարճ է։ Եթե ունես երազանքներ, եթե ունես ծրագրեր, հելիր առավոտ շուտ, ես միշտ մարդկանց քաջալերում եմ, առավոտ 6-ին ես հելնում եմ եւ անցնում եմ իմ ծրագրերին։ Երբ որ Աստված ստեղծել է 24 ժամ, մարդկանց մեջ սովորություն կա, ասում է չեմ ասում ժամանակ չունեմ։ Եթե այդ ասածը խորանաս դրա մեջ, նշանակում է մարդը ասում է Աստված սխալ calculation է արել, մի օրվա մեջ 24 ժամ է դրել։ Ամեն լավ ու ճիշտ բաների համար ժամանակ կա, պետք է ժամանակը ճիշտ ծախսենք։ Դա է կարևորը։ Եվ վերջում, այս ինչի մասին խոսում ենք, մարդիկ կան երբեք միգուցե չընդունեն, մարդիկ կան միգուցե երբեք չհասկանան։ Բայց եթե դու լսում ես այս խոսքերը, այս բաները, սկսիր ոչ թե միայն լսել, այլ քո կյանքում օգտագործել։ Եվ ես համոզված եմ, այս կորոնավիրուսը նաև ունի լավ կողմեր, որ մարդկանց արթնացվել է, որ սկսեն իրանց կյանքերը փոխեն։ Այս վիրուսի պատճառով շատերը Աստծուն մոտիկացել են։ Շատերը սկսել են իրանց հույսը ոչ թե մարդկանց վրա դրեն, իրանց այլ Աստծուն տալ։ Այս ամեն ինչի մեջ, որպես վերջնաբան կուզեմ ասեմ, յուրաքանչյուր իրավիճակում պետք է կարողանանք լավատես լինել։ Եվ եթե այս բնավորության, այս կետերը, այս գծերը մեր մեջ կրթենք, զարգացնենք ամեն օր, կտեսնես, որ քո կյանքը կսկսի փոխվել։ Եվ Աստված ման է գալի այնպիսի մարդկանց, որ ծույլ չեն, որտեղ Աստված ճիշտ partnerներ է ման գալի։ Եթե դու աշխատասեր չես, շուտ հանձնվում ես, վատ բնավորության գծեր ունես եւ դրանց վրա չես աշխատում, ինքը չի ուզում քո այդ գործի մեջ մտնել, որտեղ եթե քո այդ գործի մեջ մտնի, դու իրան հիասթափացնելու ես։ Դրա համար մենք պետք է մեզ լավացնենք, քչի մեջ հավատարիմ լինողը Աստված իրան շատ է տալու։ Յուրաքանչյուրս, այո, եկեք դուրս չնայենք, եկեք մեր դուրսը չնայենք, մենք երբեք էլ դուրսը չենք կարողանալու փոխենք։ Բայց եթե մեր ներսը սկսենք փոխել, մեր դուրսը կփոխվի եւ Աստված ավելի կօգնենք։ Քրիստինե, շնորհակալություն քեզ։ Եվ շատ կարևոր է նաեւ մի բան էլ հասկանալ։ Մենք պիտի հավատանք մեր ուժերին եւ մի հատ խոսք կա, որ ես շատ եմ օգտագործում, երբեք քո ներքինը մի համեմատի ուրիշինի արտաքինի հետ։ Այսինքն, քանի որ դու գիտես քո վախերը, քո թերությունները եւ այլն, ու դու տեսնում ես մեկը Facebook-ում ինչ-որ մեկը, որ ունի շատ մեծ հաջողություն, լավ նկարներ հրապարակում, ինչպիսի գեղեցիկ ու լավ հաջողություն ունի, ու տեղեր են գնում հանգստանալու, դու ակամա մտածում ես, ինչի ես ամեն ինչը չունեմ, ու սկսում ես համեմատվել ու քեզ դրանից ավելի վատ ես զգում։ Հետո մեկ էլ հոп, տենում ես այդ կինը կամ այդ տղամարդը բաժանված է, էլ տեղեր չի գնում, եւ այլն, ասում, բայց ո՞նց ստացվեց, չէ՞ որ իրանք այդքան երջանիկ են։ Ոչ, պարզապես դու քո ներքինը համեմատում ես մարդու արտաքինի հետ, դու չգիտես իր ներքինում ինչ է կատարում այդ պահին։ Միգուցե ինքը ուներ քեզից ավելի մեծ դժվարություններ, քեզից ավելի մեծ հիասթափություններ, բայց ինքը այդպես մենք դիմակ ենք անում միշտ։ Մենք պաշտպանում ենք մեզ, մեր այսպես ասած շունչը մեր մեջ, մեր հոգին փորձում է մեզ պաշտպանի եւ դիմակ է դնում, որպեսզի մենք պաշտպանված լինենք։ Ապրեք առանց դիմակների, եղեք խոցելի, ոչինչ, որ թեկուզ մի վատ բան էլ կասեն, ոչինչ, որ մի քիչ էլ կհիասթափեք, ոչինչ, որ մի տեղ էլ անհաջողություն կունենաք։ Կյանքը դա սովորելու գործընթաց է։ Սովորեք կյանքից, վերցրեք կյանքից ինչ կարաք, որովհետև ժամանակը կարճ է։ Ասում են ամենահարուստ տեղը աշխարհում։ Գերեզմանոցն է, ինչու՞, որովհետև այնտեղ թաղված բոլոր երազանքները, հարստությունները, որ չունեցան, աշխարհի ամենամեծ փառքերը, որ չունեցան, աշխարհի ամենամեծ տաղանդները, որ այդպես էլ չբացահայտվեցին։ Ուրեմն փորձեք կյանքը,
թեկուս սխալվելով, թեկուս ընկնելով, վեր կանալով, նորից գնալով, հավատալով, Աստծուն ապավինելով, աղոթելով ու տեսնելով որ ամեն ինչ շատ լավ է։ Եվ մի հարց էլ խնդրեմ։ Ինչ է նշանակում տալ։ Արդյոք դա միայն ֆինանսականի, նշան բանանում վերաբերվում եւ ինչպես տալ։ Թեկուզ եւ ֆինանսական ինչպես տալ։ Գիտես ինչ, ես մի հատ օրինակ արագ ասեմ։ Լինում է մի գյուղացի կին, որ իր հավերը ճուտիկներ են ունենում, ճուտիկները ծնվում են եւ մեկի ճուտիկը դուրս չի գալի այդ ձվի մեջից եւ ինչ է լինում, ինքը իր խելքով ուզում է օգնել, այսինքն խփում է, ջարդվում է ձուն եւ այդ ճուտիկներն է դուրս գալի։ Ընդհանրապես մեկ շաբաթ հետո այն ճուտիկին, որ օգնել է, սատկում է։ Այսինքն մենք տալու մեջ պիտի ուշադիր լինենք, շատ անգամ տալը կարող է դիմացինին վնասել։ Այո, տալը միայն ֆինանսապես չէ։ Դու կարող ես տալ խորհուրդ, կարող ես տալ օգնություն, կարող ես ձեռք մեկնել, կարող ես մեկի կողքին լինես իր ցավի ժամանակ։ Տալու տարբեր բաներ կա, միայն ֆինանսապես չէ, բայց ուշադիր լինենք ում ենք օգնում եւ ինչպես ենք օգնում, որտեղ շատ անգամ ես ֆինանսապես մարդկանց եմ օգնել եւ ես հասկացել եմ, որ իմ օգնությունը իրանց վնաս է տվել։ Այսինքն դրա մեջ էլ պիտի շատ խելացի լինենք։ Ասում են մի տուր մարդուն ձուկ, տուր կարդ, հա, որ ամեն օր բռնի ձուկ, սովորեցրու որսալ։ Ես էլ իմ փորձից համոզվել եմ, որ ավելի ճիշտ է մարդուն օգնել ոտքի դառնել, թեկուզ մառալնի, թեկուզ խորհրդով, թեկուզ օգնելով, գաղափար տալով, իրան մեծարելով, իրան մեջ ինքնավստահություն դնելով, Աստծուն ճանապարհը ցույց տալով, օրհնելով, իր մասին աղոթելով, քանց թե ասենք ֆինանսապես, որը այսօր կա, վաղը ծախսվելու գնալու ոչինչ չի մնալու այդ մարդու կյանքում դրանից։ Ես ուղղակի հավելեմ քո ասածին, նույնիսկ Աստվածաշնչում ասում է, որ մենք պիտի տանք, որովհետև տալուց մենք օրհնում ենք, ինչպես որ ասեցի։ Եվ տալու մի քանի ձև կա, ինձ շատ են հարցնում, ինչ ես կարծում 10-րդի մասին։ Ես 10-րդին չեմ հավատում, իմ ընտանիքին վնաս է տալի եւ այլն եւ այլն։ Աստվածաշնչի մեջ ասվում է, որ Աստված տալիս է մեր կյանքում ամեն ինչ եւ մենք պիտի Աստծունը վերադարձնենք Աստծուն։ Կայսերինը տանք կայսերին, Աստծուն, այո։ Ոնց է ստացվում, որ մենք օրինակ Սփյուռքում ապրողները, մենք եկամուտ ունենք եւ մեր հարկերը մուծում ենք պետությանը, բայց լինելով Աստծո թագավորության քաղաքացիներ չենք մուծում Աստծո թագավորության համար, ինչը որ Աստվածաշնչի մեջ եւ դա 10-րդն է։ Ուրեմն կա եկեղեցու ուրեմն մեջ, այսինքն Աստվածաշնչի մեջ մի քանի ձև կա։ Առաջինը դա 10-րդն է, որը քո եկամուտի 10%-ը կամ քեզ օրհնություն տված 10%-ը դու տալիս ես Աստծո թագավորության համար, այսինքն ավետարանի քարոզչության համար։ Եվ ուզում եմ մեջբերում անեմ, որ 10-րդը տալու համար պիտի գնաս եկեղեցի։ Գնա Աստծո տուն։ Այո, եւ կարևոր չի որ եկեղեցի։ Ձեր մտքով անցնում է առաքելական, տվեք առաքելական։ Ձեր մտքով անցնում է տվեք ավետարանչական, տվեք ավետարանչական։ Ձեր մտքով անցնում է տակ միսիոներական աշխատանքների, տվեք միսիոներական աշխատանքների։ Այսօր ես ուզում ձեզ մի բան պատմեմ։ Ուրեմն մի օր մի հատ տուն եմ ցույց տալի մի հատ հեռավոր քաղաքում եւ իմ հաճախորդը սուշացավ։ Ես 2 ժամ պիտի սպասեի, թրաֆիկի մեջ մնաց, ուրեմն ակսիդենտալիա էր եղել ճանապարհին ու իրանք 2 ժամ պետքա ուշանային։ Ես մտածեցի ինչ անեմ, լավ է, օտար քաղաքի մեջ ցենց կողքերս նայեցին, այսպես եկեղեցի տեսա։ Ավետարանչական ամերիկյան եկեղեցի։ Մտա եկեղեցի, ասի գոնե լսեմ էլի Աստծո խոսք կարողա խոսան, մի հատ հրաշք եկեղեցի, նախ մտա փառաբանության ժամանակ բոլորը ձեռքերը բարձրած Աստծո համար երկում հավաք, մի հատ նենց էներգիա մտավ իմ մեջ, այդ ինչ կատարվեց իմ հետ այդ փառաբանություն տեսնելիս, առաջին անգամ այդպեսի բան տեսնում։ Մեր հայկական առաքելական եկեղեցում միշտ քահանաները երգում են, մենք մենակ վերջում ասում ենք ամեն, չէ՞, մենակ քանի գիտենք, ու ավետարան արևելահայերենով մի քիչ շատ չենք էլ հասկանում ինչ է երգվում, բայց այդպես այդ էներգիան, որ տեսա այդ եկեղեցում։ Հետո իրանք սկսեցին ուրեմն տարվա հաշվետվությունը իրանք եկեղեցում, ու դոկումենտալ ֆիլմ են ցույց տալի, որ ես ասեմ ամբողջ ընթացքում լացել եմ։ Իրանց միսիոներական աշխատանքի մասին է խոսքը։ Ուրեմն իրանք մի հատ աբորիգենների տաբր են գնացել։ Ես ինչքան հիշում եմ Ավստրալիայում էր էլի, որ այնտեղ դեռ կան այդպիսի մարդիկ։ Եվ ցույց են տալի թե ինչպես միսիոներների միջոցով երիտասարդներ, մեկն էլ ամուսնացած զույգ էր, շատ երիտասարդ, գնացել են այդ աբորիգենների մոտ եւ
բնակություն են հաստատել իրենց մեջ, որպեսզի բարի լուրը Աստծո ավետարանը տանեն այնտեղ։ Ուրեմն նախ ասեմ, որ այդ աբորիգեները իրանց մի հատ էլ իրանց օրենքով են փսակել, որտեղ կին ու տղամարդը մարդուկին են, չեն կարողացել իրար հետ մի տան մեջ ապրել, որովհետև իրանց օրենքին դեմ է։ Իրանք նա փսակում են, դե մի հատ կամեջա էր այդ հարսանը, չէ՞ պետք է տեսնել մի հատ։ Հետո բանը, ու գիտես ինչպես էին ողջունում իրանք նորեկացներին, ցեխը ծեփում էին մարդկանց երեսներին։ Էդ էլ էր մի հատ hilarious. I was laughing, այնքան խնդացի ժամանակ, այտենց օրենքներ են, էլի։ Հետո ինչ արեցին միսիոներները։ Մնացին այնտեղ 3 տարի։ 3 տարի ապրել են աբորիգեների մեջ, սովորել են իրանց լեզուն։ Հետո 3 տարվա մեջ Աստվածաշունչը բեմականացումներով ներկայացրել են իրանց լեզվով։ Այդ ընթացքում գրավոր լեզու են հնարել իրանց համար։ Այո։ Okay? Եվ թարգմանել են Աստվածաշունչը իրանց լեզվով։ Ինձ հատկապես շատ լացացրեց այն պահը, երբ որ վերտալյոտով գնացին իջան ու Աստվածաշունչը իրանց լեզվով գրած, տարան այդ մարդիկ։ Դուք պետք է պրոստը տեսնեիք այդ մարդիկ ոնց էին վերցնում այդ Աստվածաշունչը ու ոնց էին լացում։ Նենց այսպես վերցնում էին, ոնց բացատրեմ, այսպես գնում էին ու սենց վերև էին նայում, փառքին տա լացում էին այդ Աստվածաշունչի համար։ Ես ասեցի Աստված իմ, իսկ մենք այդ Աստվածաշունչը տանը նույնիսկ ենք բացում, փոշի է հավաքում։ Տես ինչ մեծ գործ են արել այս միսիոներները։ Եվ ես գրեցի իրանց հասցեն, եւ ես իմ եկամուտի 10-րդը սկսեցի ուղարկել այդ միսիոներներին միսիոներական ծախսերի համար։ Քանի որ երբ որ այդ միսիոներները այդտեղ ապրում են, իրանք բնականաբար կարիքներ են հոգալու, այնտեղ գնալու, ապրելու եւ իրանք չեն աշխատում, չէ՞, իրանք զբաղվում են Աստծո գործով եւ այդ գումարները գնում այդ ուղղությամբ։ Գիտեք ինչ, երբ որ դուք օգնում եք եկեղեցիներին, Աստծո խոսքը տարածելու գործում, եթե դուք օգնում եք միսիոներներին, ու միսիոներական կազմակերպություններ կան, այսօր ստրկությունից կանանց են առնում են, դրամով առնում են ստրկության վաճառված կանանց մուսուլմանական երկրներում։ Ես նման կազմակերպության եմ օգնում, առնում են այդ կանանց, բերում են եւ սկսում են նրանց հետ աշխատել հոգեբանորեն, վերափոխում են նրանց կյանքը Աստծո միջոցով, վերականգնում են աղոթքներով եւ այլն։ Եվ ես տեսել եմ այնպիսի փրկված կյանքեր, այնպիսի պատմություններ եմ ես լսել, այդ բռնաբարությունի այդ ինչեր են իրանց հետ արել եւ երեխեք 12 տարեկան, 11 տարեկան այդ եզդի երեխաներին, որ ժամանակ են Սիրիայի գողանում տանում։ Ես ասում եմ, միսիոներները անենց հզոր գործ են այսօր կատարում։ Եվ ես ուզում եմ իմ լուման ունենամ Աստծո ավետարանի քարոզչության գործում։ Եվ ես դրանով օգնում եմ։ Ես իմ 10-րդը վճարում եմ այդպիսի տեղեր, որպեսզի այդպիսի մարդիկ փրկվեն։ Հիմա իմ ցանկությունն է նաև տեսնել փրկվածներ իմ ազգի մեջ, որտեղ մեր ազգի մեջ է շատ մարդիկ կան, որ հեռացել են Աստծուց կամ կարծում են իրանք մոտիկ են, բայց իրականում Աստծուն չեն ճանաչում, որովհետև նույնիսկ Աստվածաշունչ չեն կարդացել։ Իսկ ինչպես ես դու իմանալու ով է Աստված, եթե Աստվածաշունչ չես կարդացել։ Եվ Աստծուն նվիրելու մի քանի ձև կա։ 10-րդը դա միգ ձևն է, որ քո 10% տալիս ես։ Իդեպ ես դրա մեջ շատ ուժեղ դաղվել եմ, որովհետև ես առաջ չէի հասկանում 10-րդը ինչ է։ Ես կարծում եմ 10-րդը, երբ որ դու քո եկամուտի մի մասը դրում ու մարդկանց ես օգնում, հա, մարդկանց տալիս ես ու օգնում ես։ Ու ես այդեն շատ ընտանիքների օգնում։ Մի 10-15 ընտանիք ամեն ամիս օգնում։ Ու ես այնքան դաբոլի ինձ արել։ Հետի էլի գալիս է խոսքը լավ միգուցե չկարդալուց կամ չիմանալուց իրոք Աստվածաշունչը ուշադրություն չդարձնելու, հետո իրապես ասում Աստվածաշունչը։ Եվ եկավ մի պահ, որ իմ բիզնեսը սկսեց ցամաքել։ Եվ ես ասում եմ ինչի ասենց, փնտրում էի պատասխաններ, ու մի անգամ իմ մենթորի հետ ես որ խոսում էի, ինքը ինձ հարցրեց, դու 10-րդ վճարում ես։ Ես ասի իհարկե, ես գիտեք ինչքան ընտանիքների եմ օգնում, ինքը ասեց դու օգնում ես, դա 10-րդ չի, ինչ որ դու անում ես։ Երբ որ դու տալիս ես մարդկանց, դա կոչվում է գթասրտություն, ողորմություն է կոչվում Աստվածաշնչի մեջ։ Դա նվեր է մարդկանց, որի համար Աստված առատորեն օրհնում է, բայց դա Աստծո 10-րդ չի։ 10-րդը Աստված քո մեջ ներդրում է կատարում։ Ինքը քեզ օրհնում է, որպեսզի դու ունենաս այն, ինչ որ ունես։ Բիզնեսի մեջ ունենաս հաջողություն, քո տաղանդի մեջ ունենաս առաջխաղացում եւ այլն, եւ դու դրանից իր բաժինը պիտի անես, որպեսզի ինքն էլ իր թակավորությունը մեծացնի եւ տարածի աշխարհով, եւ ինքն էլ իր բիզնեսի մեջ, որտեղ դա ես ասում եմ, բիզնես մի քիչ սխալ է հնչում հայերենով, բայց անգլերենով ոնց որ քո առաջարկությունը
ինքն էլ դրանով իր առաքելությունն է, չէ՞, իրականացնում միսիոներների միջոցով, եկեղեցիների միջոցով եւ այլն։ Այսինքն 10-րդը, երբ որ դու պարզապես իրավական նա որ ունի իրավական ոնց որ դա պարտավորություն է, դու ինքը իրավունք ունի դրան, դու տալիս ես իրան իր 10-րդը։ Եվ պատկերացրեք, երբ որ ես փոխեցի իմ վարքագիծը, իմ կյանքում օրհնություններ եղավ։ Ցամաքը անցավ։ Անձրևներ եկավ։ Որովհետև Աստված ինձ դաս տվեց դրանով, որպեսզի ես փնտրեմ պատասխաններ։ Ուրեմն կա 10-րդ Աստվածաշնչի, ըստ Աստվածաշնչում ինչ որ գրած է, կա 10-րդ, կա ողորմություն, երբ որ դուք մարդկանց լավություններ եք անում, եւ Աստված դրա համար առատորեն օգնում է, նաեւ 10-րդի համար առատորեն օգնում է, օրհնում է Աստված, քանի որ դու իր շնացնում ես իր եկեղեցին, հա, փրկում ես հոգիների համար, եւ կա ուրեմն ընծան սա նվեժներն են։ Նվեժներ նորից կարող են լինել եկեղեցուն եւ կարող են լինել, հա, եկեղեցուն, ընծանները հիմնականում եկեղեցում է, որպեսզի եկեղեցու պաշարը չպակասի։ Եվ եկեղեցին իր հայացողությամբ է նայում, թե ինչպես դա օգտագործի։ Արդյոք դա դրանից իհարկե վճարվում են բոլոր միսիոներներ, ամին քարոզիչները, ասենք եկեղեցու աշխատողները, եկեղեցիական ծախսերը եւ այլն, եւ նաեւ դրանից հատկացվում են տարբեր բարեգործական, ուրեմն ծրագրերի համար, ուրեմն ներդրումներ, հա, մարդկանց կյանքը փոխելու համար, որպես եկեղեցի դա արվում է։ Եվ մենք մեր լումայով, այսպես ասած, մեր ընծաներով եւ մեր 10-րդներով մասնակից ենք դրան։ Եվ կա նաեւ այսպեսի մի հասկացողություն, ես վերջերս եմ սովորեմ, այսինքն չգիտեի, անկեղծ եմ ասում, կա հասկացողություն սերմ։ Երբ որ դու սերմ ես դնում, հա, ասենք ինչ որ նպատակ ունեմ ես, ենթադրենք ես ուզում եմ գիրք գրել։ Եվ ուզում եմ, որ իմ գիրքը կյանքեր փոխի։ Եվ այդ նպատակի համար ես դնում եմ սերմ, այսինքն ծրարի մեջ դնում եմ ինչ որ որոշակի գումար, չափը կարևոր չի գումարի, ընծայի եւ ողորմության գումարի չափը կապ չի, կարևոր օրհնությունն է որ գալիս դրանից։ Եվ ինչ որ գումար ու ես իմ նահայացողությամբ տալիս եմ կամ եկեղեցու, կամ ինչ որ անհատի, հա, որ օգնության կարիք ունի։ Եվ Աստված այդ սերմը իմ դրած բազմացնում է այն նպատակի մեջ, որի համար ես այն գրել եմ։ Լինի դա գրքի մեջ, լինի դա բիզնեսի մեջ, լինի դա ամուսնության մեջ, երեխա ունենալու համար կարող եք սերմ դնել, ես չգիտեմ, առողջանալու համար կարող եք սերմ դնել, ձեզ պարտքեն չեն տալի, սերմ դրեք, պարտքը ձեզ Աստված կվերադասի, դա այդպիսի բաների համար են անում։ Եվ դա շատ հետաքրքիր է, որովհետև մենք այո կարողանում ենք տալ, բայց շատ հաճախ մենք չենք կարողանում վերցնել եւ դրանով հակում ենք օրհնությունների ճանապարհը։ Նաեւ պիտի կարողանաք վերցնել սիրելիներ, վերցնել խորհուրդը, վերցնել կարեկցանքը։ Օրինակ ես մարդ գիտեմ, որ ինքը շատ լավ մխիթարում է բոլորին, բայց երբ որ ինքը խնդիրներ ունի, չի կամ լուծի։ Չի կարող, չէ, ոչ չի արտահայտվում։ Հասկանում ես։ Չի դիմում օգնության, որ իրան օգնեն։ Այո, չի կարողանում ընդունի դա։ Չի կարողանում ընդունի, որ մարդը կարող է գալ եւ իրեն ցանկանալ օգնել, իրան գրկել, իրան մխիթարել եւ այլն։ Եվ ինքը տենց տարապում է միայնակ։ Դրանք միայն տվող մարդիկ են եւ ասեմ, որ շատ տխուր մարդիկ են այդպիսի մարդիկ։ Պիտի կարողանաք նաեւ ընդունել։ Կան մարդիկ, որ կոմպլիմենտ չեն կարողանում ընդունել, մայր ջան։ Հանդիպել եմ այդպես մարդկանց։ Այնքան անհարմար են զգում, որ դու ես ամաչում, որ իրան կոմպլիմենտ արեցիր։ Հատկապես գիտեք ինչ, տղամարդկանց մեջ եմ ես դա նկատում։ Պապաս օրինակ չի կարողանում ընդունի կոմպլիմենտ։ Ես իրան ուզում եմ անդադ կոմպլիմենտ անեմ, իրան ուրախացնեմ, ինչ որ մի բան անում, ես եմ իրան գովամ ու չի ստացվում, էլի։ Այդ մեր հայ տղամարդկանց մանավանդ մոտ այդ մի քիչ փակ է այդ բանը։ Սովորեք ընդունել, դա ոնց որ ասում են ձեր հոգում դարմանա, յուղը, հա, յուղում է ձեր հոգում, ձեր սիրտը, ընդունեք նաև կոմպլիմենտներ, կարծեք շնորհակալություն հայտնել, անկեղծորեն կոմպլիմենտներ տալ, խորհուրդներ տալ եւ ընդունել այդ խորհուրդները, մխիթարություն կարեկցանք տալ եւ ընդունել, մի փակվեք, բացեք, խոցելի եղեք, բայց ընդունեք այն սերեն օրհնությունը, որ ուրիշների միջոցով Աստված կարող է անել ձեր կյանքում։ Ես օրինակ երեք որ խոսում էի, ես անցած իմ վիդեոյի ժամանակ, չգիտեմ լսել ես թե չէ, Մայր ջան, ես ուղղակի առիթ եղավ, կիսվեցի, որ ես այս մի հատ երազանք ունեմ, որ Հայաստանում ուզում եմ ստեղծեմ կոտրված մարդկանց տուն։ Շատերը ինձ հետո գրեցին, հարցրեցին ինչ է նշանակում կոտրված մարդկանց տուն, շատերն էլ հարցրեցին ինչպես կարող են քեզ օգնել հարցում, որտեղ մենք ուզում ենք մեր հայերին ինչ որ բան անել, եթե մենք պիտի 10-րդ տանք կամ ասենք ինչ որ մեկին օգնենք Աստծո գործի մեջ,
մենք ուզում ենք դնենք դա մեր ազգի համար, մերը Այո, մեզ օգնենք։ Ես բացատրեցի, որ կոտրվածքում նշանակում են մարդիկ, ովքեր իրանց չեն գտնում հասարակության մեջ, կոտրված հոգի ունեն, այսինքն նարկոմանները, այսինքն ալկոգոլիկները, վիրավորված, ծեծված, ջարդված կանայք, երեխաները, մերժված երեխաները, շատ կան կոտրված, մարդ կա օրինակ ինքը ունի ամեն ինչ, բայց ունի հոգու դատարկություն, ինքը չի գտնում իրան կյանքում, ինքը փնտրտուքի մեջ է, բայց չի գտնում, հասկանում ես, ոնց որ կոտրված հոգով ինքը ման է գալիս աշխարհում, շատ կան այդպիսի մարդիկ, ու հատկապես հաջողակ մարդկանց դիմակի տակ են այդ մարդիկ թաքնված եւ վախենում են լինեն խոցելի, չեն էլ կիսվում, ուրեմն ես ուզում եմ լինի այդպիսի մի կենտրոն, որտեղ մարդը ազատ զգա, բացի իր ասյունքը, you know որ ասի ես այստեղ խնդիր ունեմ, ես հատկապես օտարի հետ, որը քո մասին չի ճանաչում, որի առաջ դու պարտականություն չունես միշտ լավը երևալու, ուժեղ երևալու, հաջողակ երևալու, դու կարող ես լինել խոցելի, այդպիսի մի ապահով վիճակ ստեղծվի, որպեսզի մարդը փնտրի իրեն ու գտնի ոչ միայն իրեն, այլ գտնի Աստծուն, գտնի Աստծո կարեկցանքը, Աստծո օրհնությունը, Աստծո առաքելությունը իր կյանքում, հոգեբանական պրոֆեսիոնալ օգնություն, ֆիզիկական պրոֆեսիոնալ օգնություն, իրավական պրոֆեսիոնալ օգնություն, մասնագիտություն, որով ինքը կարա ինտեգրվի հասարակության հետ։ Մի խոսքով ընտանիք գտնի այդ կենտրոնը։ Ես ուզում եմ մի հատ այդպիսի տեղ սարքեմ, ունենամ եւ բոլորը ասենք կամավորներ ունեն, որոնք կօգնեն միմյանց, հասկանում ես, եւ առաջին հետի կլինի այդ կամավորական ինքը իրար օգնելու, կարեկցանելու, որովհետեւ դա ինչպես որ տալիս ես, դա քո հոգին էլ ասում, քո հոգին էլ լցնում, ոչ քո հոգու դատարկությունն էլ լցվում դրանով, you know։ Եվ երեք օրինակ իմ խմբի աղջիկները, որով գիտես ես շատ-շատերի հետ արդեն անհատական աշխատում եմ, աստվածաշունչ եմ իրանց բացատրում, հարցերին եմ պատասխանում, մենք ունենք այդպիսի դասընթացներ, ես մեկ-մեկ գիշերներն էլ չեմ քնում, մինչև ժամը 3-ը մենք զրուցում ենք տարբեր թեմաներով, ուսումնասիրում ենք տարբեր դեպքեր, օրինակ ինչպես մոտենալ Աստծո գահին, ինչպես բերել երկնքի թագավորությունը երկրի վրա եւ այլն։ Ուրեմն իրանք առաջարկեցին ու ասեցին իսկ կլինի որ մենք մեր եկամուտից իմիջիայլ ասեմ շատերը Սփյուռքից են այդ աղջիկների տարբեր երկրներից իսկ կլինի որ մենք ինչ որ մի հատ հաշվի մեջ դնենք ու հենց այդ նպատակի համար դնենք որովհետեւ դա ինչպես լինելու է Աստծո ողորմածության եւ Աստծո խոսքի տարածման այսպես ասած որտեղ մարդը գտնի Աստծուն Աստծո մխիթարությունը այն որ ասում ես մարդ չի կարող ընդունի օրհնությունը իմ մոտ այդ պահը եկա որովհետեւ Չէ, հետո ասեցի մի վարքյան, բայց չէ որ սա ես չէ, սա Աստծո համար է, սա Աստծո տան համար է, ես ինչ իրավունք ունեմ մերժեմ։ Եվ ասեցի, այո, ուրեմն մարդիկ կարող են տալ ամենտեղ որտեղ Աստված փառաբանվում է, ամենտեղ որտեղ մարդիկ կարող են գտնել իրենց նպատակը, գտնել իրենց Աստծուն, գտնել կարեկցանք, ընտանիք կարող են գտնել, Աստծո խոսք կարող են գտնել։ Եվ տալը շատ կարևոր է։ Դաշտը մեծ է, Քրիստինե, ես հավատում եմ, դաշտը մեծ է։ Ուղղակի մեզի պետք են աշխատողներ եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուրը պետք է գտնի իր տեղը, թե ինքը իր կյանքում ինքը ինչ կանչվածություն ունի, դաշտի որ մասում ծառայի, որ էրիայում իր շնորհքը կամ ինչ talent, որ Աստված իրան տվել է, ոնց օգտագործի եւ ես ուրախ եմ նաև նրա համար, որ այսպիսի վիդեոները շատերին օգտակար է լինում եւ մտքները մարդկանց սկսում է բացվել եւ արդեն տենալ իրանց պոտենցիալը։ Ես միշտ քաջալերեմ մարդկանց օգտագործիր քո պոտենցիալը։ Մի եղիր ծույլը։ Տես հիմա դու այս գործի մեջ ես, միգուցե մեկը էսի լսելուց կողքեվորվի, իր ծրագրերը կսկսի առաջ տանել եւ մեկս մյուսին քաջալերող թո լինենք։ Ես շատ շնորհակալ եմ, որ իրոք խոսացինք եւ հավատում եմ նորից մեկ անգամ ասում եմ որ լսել եք ինչի մասին որ խոսացել ենք եկեք մենակ չլսենք անցնենք գնանք մոռանանք սկսենք աշխատել սկսենք անել որտեվ արդյունքը գալիս է անելուց ոչ թե լսելուց Աստված ասում է բերքը առատ է մշակների քիչ լինենք այդ մշակները իմիջիայլոց էս
ոգևորիչ այդ պատմություններից մենք մեր կամպանիայով ունենք այդպիսի հավաքներ, երբ որ քանի որ մեր կամպանիան միջազգային կամպանիա է, բոլոր երկրներից գալիս են, իրենց դրոշներով եւ այլն, այնտեղ հազարներով մարդիկ են հավաքվում եւ ամեն անգամ մենք ունենք այսպիսի մի նախաճաշ, որ կոչվում է inspirational breakfast, այսինքն ոգեշնչող նախաճաշ, բոլորս միասին։ Եվ այդտեղ բերում են յուրահատուկ մարդիկ անց, ովքեր աշխարհում մեծ գործեր են անում, բայց սովորական մարդիկ են։ Ուրեմն ես երկու պատմություն եմ լավ հիշում։ Մի հատ աղջիկ գնում է ուրեմն ճանապարհության, չեմ հիշում որ միջին արևելյան ինչ որ մի երկիր, կարծեմ Դուբայ թե որտե, չեմ իմանում։ Ուրան ճանապարհին սովորական աղջիկ ա լինում, ոնց որ մենք ընկերներով հավաքվենք, գնանք այտենց բան։ Ճանապարհին մոտենում է մի հատ կին ու ասում է ես վաճառվել եմ այս երկրում որպես ստրուկ, դոկումենտներս բանի սեռական, հա, ստրուկ, որպես մաննավաճառ, ասենց ասեմ, եւ ինձ անց վերցրեմ դոկումենտները, ես փախել եմ այնտեղից, խնդրում եմ ինձ օգնի։ Եվ այդ աղջիկը իրան տամ տեղավորում է այդ երկրի պասոլստվայում, այնտեղ դասավորում են իրանց ուրեմն դոկումենտները, վճարում է նրա տոմսի փողը եւ նրան ուղարկում է երկիր։ Բայց մինչեւ այս կինը կթռնի իր երկիրը, իր ընկերուներին զանգում եւ այդ հասարակած տանը ասում որ այսպեսի մի աղջիկ համար է սիա դիմեք իրան։ Հաջորդ օրը աղջիկը հոթելի մոտ իրան 3 հոգի են այդպես սպասում, խնդրում եմ մեզ էլ օգնի, մենք էլ ենք փախել, մեզ էլ օգնի։ Եվ նա սկսում է դոկումենտներ անել ու դառնում է դա իր առաքելությունը։ Նայեք ինչպես նա գտավ իր առաքելությունը։ Ու հիմա ինքը հազարավոր կանանց հավաքել է տարբեր երկրներից, որոնք վաճառվել են, հա, women trafficking, sex trafficking-ի մեջ են այսօր, վաճառվել են որպես մարմնավաճառ խաբեությամբ եւ այլն եւ կամ առևանգումով եւ այլն։ Եվ դա դարձել է իր համար առաքելություն։ Այսօր ամբողջ աշխարհից են նրան օգնում այդ միսիոնարական աշխատանքի, քանի որ նա արդեն չի կարող բոլորի համար տոմսեր առնել, ֆինանսեր չերիքում։ Մեր կամպանիան նույնպես նրան հազարավոր դոլարներ օգնեց, որպեսզի նա շատ կանանց կարողանա փրկի այդպես իրավիճակից։ Ես տեսել եմ նաև մի աղջիկ երեխա, որ 12 տարեկան էր այդ ժամանակ, եկել էր մեր կամպանիա։ Եվ ինչ էր արել այս աղջիկը։ Մի օր ինքը տեսել էր մի հատ վիդեո, որտեղ Աֆրիկայում երեխաները կոշիկ չունեին, ճղրտած կոշիկներով են ու իր վրա ասել էր։ Այն ժամանակ ինքը 18 տարեկան էր եղել այդ տարիքում։ Ինքը գնացել էր առանց որևիցե մեկի հետ խորհրդակցելու իր թաղը, ծեծել էր բոլորի դռները եւ խնդրել էր դուք ունեք կոշիկներ, որ ես կարող եմ հավաքել ու ուղարկել Աֆրիկայի երեխաներին։ Եվ դա դարձել էր միսիա։ Ինքը հիմա տասնյակ հազարավոր կոշիկները հավաքում ամեն ամիս, եւ իրան նույնիսկ ուղարկում են արդեն տարբեր ուրեմն նահանգներից, տարբեր երկրներից ուղարկում են թազա կոշիկներ արդեն, նոր կոշիկներ կամ իրան օգնում են իր միսիոներական ուրեմն ֆոնդին, ինքը առնում այդ կոշիկները ու ինքը մենակ ամբողջ աշխարհին կոշիկ է մատակարարում։ Այն երկրներին, որոնք կոշիկի, ասենք աֆրիկյան երկրներ, ասենք երրորդ կարգի այդպես երկրներ, որտեղ կան այդպիսի ընտանիքներ։ Ինքը մենակ կոշիկ է տալի։ Իր միսիան կոշիկ տալն է։ Հասկանում եք, ու այդ երեխան ընդամենը 8 տարեկանից գտավ իր առաքելությունը կյանքում։ Հիմա մեզնից յուրաքանչյուրի մեջ պետք է գտնենք այդ յուրաքանչյուրս, այո։ Պոտենցիալը կա։ Իսկ դու ինչ ես, որտեղ է քո սիրտը ամենաշատը ցավում։ Որը կարա լինի քո պոտենցիալը, հասկանում եք, Աստծո գործին ծառայելը միայն չի նշանակում Աստծո խոսքը տարածել, դու կարող ես Աստծո խոսքը ընթացքում էլ տարածել, բայց դու կարող ես շատ այլ բաներ անել։ Ես վարսավիրներ եմ տեսնում, վիդեոներ, բլոգերներ կան այդպիսի վարսավիրներ, որոնք գնում են այդ դաունթաունի բոմժերին, հա, բան հոմլեսներին, իրանց նստացնում են ու սկսում են իրանց թրաշել, իրանց բոլոր ապարատուրայով բանով մազերները կտրել ու այդ մարդկանց այդ ուրախությունը, հա, որ իրանց կեղտոտ երեսները թրացը, մորուք եկած հանկարծ իրանց տեսնում են այս մազերը կտրած, այդ հրճվանքը ինչ մենք մեր եկեղեցում այդպիսի բան արել ենք, մի քանի ամիսներ մեր եկեղեցում մի քանի հոգի միացան իրար եւ downtown գնացինք այդ եւ հոմլեսներին ամեն շաբաթ օր կերակուրներ մոտ 40-ից 50 կերակուրներ ենք սարքում ես չեմ մասնակցել բայց եկեղեցուց մի քանի երիտասարդներ կան որ այդ միտքը եկավ իրանց եւ դու չես պատկերացնում ինչպիսի ոգևորություն էր եկել եւ ինչ լավ էին զգում երբ որ օգնում էին այդ մարդկանց իրոք հիանալի է մի ժամանակ ես այսպիսի բան ունեի իմ բագաժնիկում միշտ պահում էի այսպիսի փոքրիկ տոպրակներ գիտես, երբ որ freeways դուրս ես գալի, արդեն մայրից դուրս ես գալի, homeless-ներ են միշտ կանգնած են, հա, ասենք այդ անտունները, թափառական մարդիկ միշտ այդտեղ կանգնած են
Եվ գումար են խնդրում։ Ու ես գումար տալու փոխարեն, որտեղ նրանց շատերը գիտես ալկոհոլային գումարները, ես նրանց տալիս եմ տոպրակները։ Իսկ ինչ կար տոպրակի։ Chips, հա, sandwich։ Նախ չփչացող ուտելիքներ, ջուր, բոթլով ջուր, ատամի պաստա, ատամի չոտք, սրբիչ, օճառ, որպեսզի իրանք կարողանան լողանալ, ատամները բանանել, թրաշի, որ թրաշվեն, սաներ, որպեսզի սանրվեն ու գնան ինտերվյուի, գործ ճանեն, որպեսզի իրանք կարողանան իրանց դզեն եւ գնան ինտերվյուի իրանց համար գործ կարեն։ Ես կարծում եմ, որ դա ավելի շատ է օգնում նրանց, ման ասենք գումարը որ նրանց կտա։ Ես հավատում եմ Քրիստինե, որ այսպիսի մտքեր յուրաքանչյուրին գալիս է, մեզ մնում է իրոք գործի անցնենք։ Մենակ գործի անցնենք։ Եկեք չլսենք, եկեք անցնենք գործի։ Եկեք ով ինչ նպատակ ունի, եթե օգնություն ունես խորհրդի, ես հավատում եմ այսօրվա դարաշրջանում այս ինտերնետային կապի միջոցով աշխարհի ամեն ծայրից կարող ես օգնություն, խորհուրդ, ամեն ձևի, ամեն հնարավորությունները այս պահին մեր առջև կա։ Մեզ մնում է միայն աշխատասեր լինենք եւ անցնենք գործի։ Հերիքա մտածենք, հերիքա երազենք, հերիքա այնքան որ խոսանք։ Action, չէ՞, action։ Կինոների մեջ ասում են action։ Եկեք action անենք եւ իմ վերջնաբանը հետ է։ Քաջալերեմ ինչ որ նպատակ ունես, ես դու Քրիստինե եւ մնացած ովքեր լսելու են action անենք, որտեւ այս տարին կեսը լրացել է, աշկներս փակենք, բացենք, տարին վերջանալու է։ Եկեք հետ նայենք եւ ասենք 2020 թիվը թեկուզ այս դժվարություններով, թեկուզ այսպիսի բաներ ա կատարվել, բայց հետ նայենք եւ ասենք, գիտես, դրա միջոցով անցանք, մեր մեջ լավ բաներ փոխեցինք եւ մեր կյանքը դա ավելի լավացրեց, ավելի մենք սկսեցինք ավելի գնահատել ինչ ունենք։ Դրա համար որ վիդեոյիս ընթացքում ասեցի կորոնավիրուսը նաև լավ կողմեր ունի, դա է, որտեվ շատ անգամներ մեր առջև ամեն ինչ կա, չէ՞, մեզ թվում է ռեստորանները, փարքերը, ամեն ինչ երբ ուզենք կարան գնանք, այսինքն մեր կյանքում ունենք շատ բաներ, որ երբեք չեն գնահատում, բայց երբ որ մեզանից դա կորում է, նոր հասկանում ենք դրա արժեքը։ Եկենք ամենափոքր բանից ամենամեծ բանը ամեն ինչ գնահատենք։ Աստված որ մեզ կյանք է տալի, այսօր ես խոսում եմ քեզ հետ, այսքան մարդ մեզ միացել է, բոլորիս այսօր կյանք է տվել։ Եկեք այդ շնորհակալ սիրտը ունենանք եւ ամեն օր շնորհակալություն հայտնենք Աստծուն ու անցնենք գործի։ Դա է իմ վերջնաբանը։ Շատ շնորհակալություն քեզ Քրիստինե։ Շատ մերսի նորից։ Քեզ շատ մերսի Մայիս ջան։ Այստեղ հարցեր նկատեցի, որ ասում են մեր եկեղեցին որ եկեղեցին, հա։ Սիրելիներս, ինձ այդ հարցը շատ են տալիս։ Ես միշտ պատասխանում եմ, ես Քրիստոսի եկեղեցից եմ։ Ես կոնկրետ եկեղեցու չեմ պատկանում, ես պատկանում եմ Հիսուս Քրիստոսի եկեղեցին։ Ես գնում եմ եւ ավետարանչական ամերիկյան, որտեվ ես լսում մատկապես այդ եկեղեցին, որ ես գտել եմ, շատ հաճախ եմ այդ թեև հերույա, բայց գնում եմ, որովհետև ես այնտեղ խոսք եմ լսում, ես այնտեղ սնվում եմ, բայց սիրում եմ մեր ավետարանչական եկեղեցու տոնակատարությունները, երգերը, շարականները։ Ես գնում եմ նաև այնտեղ, Հայաստան, որ այցելում եմ, գնում եմ մեր բոլոր հինավուրց եկեղեցիները, ինձ ոգևորություն է բերում դա, ինձ ուրախություն է բերում իմ հոգուն։ Ես Աստծով ուրախանում եմ ամենտեղ։ Ես Աստծուն գտնում եմ ամենտեղ, իմ ու քո չկա, Աստված բոլորինս է։ Այն որ ասում են, մի հատ բանակցություն էր գնում իմ էջի վրա, բանավեճ էր էթում, ասում են միայն եկեղեցիականները, մենք եկեղեցիական ենք, աղանդավոր չենք։ Ես հարցնում եմ, կարող եք ինձ բացատրել, ինչ է նշանակում եկեղեցիական եւ ինչ է նշանակում աղանդավոր։ 5 հոգով ինձ նորմալ բացատրություն չտվեցին։ Վերջում գիտես ինչ եղավ խորհուրդը։ Google արած իմանալ։ Google-ի տունը ես գիտեմ։ Դուք արեք Google բացեք։ Ես հարց եմ տալիս։ Այն մարդիկ ովքեր որ ասում են միայն առաքելականն է ճիշտ, միայն այդ դեպքում ինձ ով կբացատրի Աստվածաշնչում, ինչու է գրված, որ տարբեր լեզուներից ու ազգերից ես պիտի հավաքեմ իմ ժողովուրդը։ Չէ՞ որ առաքելական եկեղեցին միայն հայերին է պատկանում։ Բա ուր մնացին մյուս ազգերն ու լեզուները։ Ինչ է նշանակում իմը լավն է, քոնը վատն է։ Աստծո եկեղեցին մարմին է, որ ունի տարբեր մարմնի հատվածներ, ձեռքեր, ոտքեր, գլուխ, թոքեր եւ այլն։ Եվ ոչ բոլորն են իրար նման, ու ոչ բոլորն են նույն ֆունկցիան կատարում։ Ամեն ազգի մեջ իր եկեղեցին իր
ազգային արժեքներով առաջնորդվելով կպտում է մարդուն սրտերին եւ Աստծուն բերում է նրանց կյանքի մեջ։ Ինչ է նշանակում ավետարանչականը աղանդա։ Ես դա լսեցի եւ դա սարսափելի է, քանի որ նույն եկեղեցիական հավատացյալները, այդ որոնց եկեղեցիական են կոչում, նկատում են առաքելական եկեղեցու հետևորդները, նույնիսկ չեն բացում իրենց առաքելական եկեղեցու վեբսայթերը ու կարդում, որ առաքելական եկեղեցին ավետարանչական եկեղեցուն աղանդ չի համարում։ Նույնիսկ զլանում են այդ հարցում։ Էլ չեմ ասում, որ շատ ավետարանչական եկեղեցու հետևորդների հետ շփում եմ, նրանք նույնիսկ աստվածաշունչ չեն կարդացել, երբեք իրենց կյանքում խոսքից տեղյակ չեն։ Ինձ համար այնտեղ որտեղ ես սնվում եմ, ես տեսնում եմ, ծանոթանում եմ Աստծուն, լսում եմ նրա խոսքը, իմանում եմ ինքը ինչպիսին է, դա իմ եկեղեցին է։ Դա կլինի առաքելական, դա կլինի ավետարանչական, պարտադիր պիտի պիտակավորվեմ ու պատկանեմ մի եկեղեցու։ Ես կարող եմ գնալ Աստծո տունը ամեն տեղ, ամեն երկրում։ Ես կարող եմ գնամ Հայաստանում հայկական եկեղեցի, գնամ Բելգիա հայկական եկեղեցի չունի, գնամ Բելգիայի եկեղեցին։ Աստծուն ես կարող եմ գտնել ամեն տեղ։ Նույնիսկ երբ որ ես շփվում եմ իմ ընկերուհիների հետ մենք խոսում ենք Աստծուց, դա արդեն եկեղեցի է, չէ՞ որ առաջին քրիստոնյաները հենց այդպես են սկսել քրիստոնյա եկեղեցու շենքերը չեն, որ եկեղեցի են, մայիս անջատվեց, այլ մենք ենք եկեղեցին, մեր հոգին ու սիրտն է, որտեղ բնակվում Աստված, դա հենց եկեղեցի է։ Մի դրեք տարբերություն, սիրելիներ, հակառակը նվիրվեք են եկեղեցուն, որին ուզում եք, որին ձեր սիրտը առաջնորդում է, տվեք այդ եկեղեցուն 10-րդ, որին ուզում եք, կլինի դա առաքելական, կլինի դա ավետարանչական, կարևոր չի, Աստծո գործի մեջ ինքը չի դնում խտրականություններ, ինքը բոլոր ազգերին, բոլոր ժողովուրդներին, բոլոր լեզուներին է կանչել իր համար։ Եվ ես ինձ ուղղակի ցավ է պատճառում այդ հարցը, որ մենք մերժում ենք։ Այո, կան աղանդավորական ուղղվածություններ, որոնք ասենք ժխտում են Սուրբ Երրորդությունը, որոնք ասենք ժխտում են Աստծո զոհաբերությունը մեր համար։ Ես դրանք այո, համարում եմ մոլորություններ, բայց մնացած առումներով բոլոր եկեղեցիները ծառայում են Աստծուն եւ այսօր շատ փառահեղ գործեր են անում աշխարհի ավետարանչական եկեղեցիները Ամերիկայում, Անգլիայում, Չինաստանում եւ այլն։ Գիտեք, քանի միսիոներներ այսօր падվալներում եկեղեցիներ են, որ շենքեր չեն, այլ խմբակներ են падվալներում, Չինաստանում Աստծո խոսքն են տարածում։ Գիտեք, քանի հատ այդպիսի թաքնված միսիոներներ կան middle, ուրեմն միջին արևելքում, որտեղ նրանք սովորեցնում դարձի են բերում մուսուլմաններին եւ այլն։ Ուրեմն նրանք մեծ գործ են կատարում, ինչպես կարելի է օրանալ դա, ինչպես կարելի է այդ մարդկանց անվանել աղանդավոր, մոլորություն տարածող, երբ որ նրանք Աստծո խոսքը, նույն Աստվածաշունչը, որով մենք ենք առաջնորդվում, իրանք նույն Աստվածաշունչը տանում են այն երկրներ, որտեղ մենք չենք եթում։ Առաքելական եկեղեցին չի գնում, չի անում այդպիսի գործողություններ Չինաստանում, մուսուլմանների մեջ եւ այլն։ Ես ուղղակի հպարտ եմ, որ ես տեսնում եմ իմ ազգի մեջ շատ երիտասարդների, Մայիսի պես երիտասարդների, Ինգայի պես երիտասարդների, որոնք ճանաչում են Աստծուն, ճանաչում են Աստծո խոսքը եւ կիսվում են իրենց գիտելիքներով բոլորի հետ։ Ես ասում եմ Աստծո հոգին հզոր հոգի է։ Յան բոլորին սիրում է ու բոլորին դարձի է բերում։ Ուրեմն մենք էլ լինենք այդպիսին Երևի թե այսքանով էլ վերջացնեմ իմ այսօրվա լայֆը, շատ բարի լայֆ ստացվեց, այսպես ասած, գեղեցիկ։ Պարզապես գտեք մի տեղ, որտեղ դուք կարող եք օրհնել մարդկանց, տարբեր ձևերով, կարևոր չի ֆինանսական, կարևորը ձեր ներկայությամբ, ձեր կարեկցանքով, ձեր աղոթքներով, ձեր խոսքով, օրհնեք մարդկանց ամենուրեք եւ դուք կլինեք Աստծուն հաճելի զավակներ։ Այսքանը Աստված թող օրհնի ձեզ, առատորեն սիրի ձեզ, առատորեն օրհնի ձեզ տաղանդներով, հնարավորություններով, որ դուք տակ ու ավելի կրկնապատիկ ձեզ վերադարձնի Աստված։ Օրհնում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով եւ այսքանով ավարտում եմ այսօրվա լայվը։ Հաջողություն։